առողջության ֆակուլտետը իր գործունեությունը սկսել է 2011 թվականից։ Ներկա պահին ֆակուլտետում գործում է 4 մագիստրոսական ծրագիր, ընդ որում 2 մագիստրոսական ծրագրերին կարող են դիմել ոչ միայն բժշկական կրթություն ունեցող անձինք, այլ նաև ոչ բժշկական կրթություն ունեցող անձինք։ Մագիստրոսական ծրագրերը նրանք կազմված են հանրային առողջապահության դպրոցների ասոցիացիայի կողմից ներկայացված հանրարականների հիման վրա, ուստի մեր մագիստրոսական ծրագրերը համապատասխանում են միջազգային չափանիշներին։ Հանրային առողջության ֆակուլտետի դասախոսական կազմը ներառում է ինչպես Երևանի Պետական Բժշկական Համալսարանի պրոֆեսորա դասախոսական կազմը, այնպես էլ հրավիրված դասախոսներ, որոնք աշխատում են միջազգային կազմակերպություններում, առողջապահության ոլորտի տարբեր կազմակերպություններում և կառույցներում, և իրենց պրակտիկ փորձն ու գիտելիքն են տրամադրում մեր ուսանողներին։ Հրավիրված դասախոսներից ոմանք նաև հանդիսանում են գործատուներ մեր շրջանավարտների համար մեր ֆակուլտետը։ Ուսման ընթացքում ուսանողները հնարավորություն են ունենում ներգրավելու հետազոտական աշխատանքներին, որոնք որ նախաձեռնում է ֆակուլտետը, համագործակցելով ԱՄՆ-ի UCLA համալսարանի հետ, Նյու Յորքի Colgate համալսարանի հետ, Գերմանիայի Հանովեր համալսարանի հետ։ Պարբերաբար կազմակերպում ենք հետազոտական աշխատանքներ, կոնֆերանսներ, որին որ մեր ուսանողները ակտիվորեն մասնակցում են, և արդեն ուսման ընթացքում ձեռք են բերում պրակտիկ փորձ և գիտելիքներ։ Ավարտելուց շրջանավարտների առջև բացվում են լայն հնարավորություններ աշխատանքի անցնելու առողջապահության տարբեր բնագավառներում։ Դրա մասին է խոսում այն փաստը, որ շրջանավարտների շուրջ 80%-ից ավելին ապահովված են աշխատանքով, ընդ որում մասնագիտական բնագավառում։ Մեր շրջանավարտներից շատերը հպարտությամբ կարող են նշել, որ զբաղեցնում են ղեկավար պաշտոններ բժշկական հաստատություններում, ներգրավված են ադմինիստրատիվ կազմում, աշխատում են հիվանդությունների կանխարգելման և վերահսկման կենտրոնում, կազմակերպչական գործունեությամբ են զբաղվում, ինչպես նաև համալրել են Երևանի Պետական Բժշկական Համալսարանի աշխատակիցների կազմը։ Ես պարտանում եմ և ուրախ եմ մեր շրջանավարտների հաջողությունների համար, և ամենակարևորը կուզենայի նշել, որ իրենք իրենց աշխատանքով ծառայում են հանրային առողջապահության գլխավոր առաքելությանը՝ պահպանել և ամրապնդել բնակչության առողջությունը։Ավարտելով Մխիթար Հերացու անվան բժշկական համալսանի ընդհանուր բժշկության ֆակուլտետը, կրթությունը շարունակել եմ հանրային առողջության ֆակուլտետում։ Ձեր բերած գիտելիքներից և հմտություններից շնորհիվ զբաղեցրել եմ մի շարք պաշտոններ առողջապահության ոլորտում։ Աշխատել եմ առողջապահության նախարարության բժշկական օգնության քաղաքականության վարչությունում, եղել նախարարի խորհրդական, այժմ զբաղեցնում եմ աշխատանության ազգային կենտրոնի տնօրենի պաշտոնը։ Սովորելով բուժական ֆակուլտետում, իմ ուսման ընթացքում հասկացա, որ ուզում եմ ներառվել ավելի հանրային առողջապահական ոլորտի մեջ և լուծել և սովորել հանրային առողջապահական խնդիրների մասին, այդ պատճառով էլ դիմեցի Երևան Պետական Բժշկական Համալսարանի հանրային առողջապահության ֆակուլտետը։ Ուզում եմ նշել, որ հանրային առողջության ֆակուլտետում տրված գիտելիքները բավականին գործնական են, բացի տեսականից նաև ստանում ենք շատ գործնական գիտելիքներ, որոնք հետագայում շատ հեշտությամբ կարող են մեր աշխատանքի ընթացքում։ Պահին ես աշխատում եմ Ռուսխաբանության ազգային կենտրոնում որպես վիճակագրության և կլինիկական հետազոտությունների բաժնի ղեկավար, և իմ ստացած ամբողջ գիտելիքը օգտագործում եմ իմ պրակտիկ աշխատանքի մեջ, որպեսզի վերբարձրացնենք Ռուսխաբանության ոլորտում առկա խնդիրները և հետագայում փորձենք դրանց լուծումներ առաջարկել։ Ավարտել եմ հանրային առողջության ֆակուլտետը, ավարտելուց անմիջապես հետո աշխատանք եմ անցել Սյունիքի մարզպետարանում, այնուհետև աշխատել եմ Կապանի բժշկական կենտրոնում բարեփոխումների և զարգացման գծափող տնօրեն, ներկա պահին աշխատում եմ առողջապահության նախարարությունում, նախարարության բժշկական օգնության քաղաքականության վարչությունում որպես խորհրդատու, և հանրային առողջության ֆակուլտետում իմ ստացած գիտելիքները լայնորեն կիրառում եմ իմ աշխատանքի մեջ։
Սովորել եմ Երևանի Պետական Համալսարանի Դեղագիտության ֆակուլտետը, մեծի հանրային առողջապահության ֆակուլտետ։ Այս պահին ես աշխատում եմ իմ մասնագիտությամբ առողջապահության ոլորտում, աշխատում եմ որպես լաբորատոր ծառայության մենեջեր։